թե Ադրբեջանը, թե Թուրքիան, թե իրենց սատարողները, թե տարածաշրջանում ընդհանրապես շահեր հետապնդողները այս պահին Հայաստանի Հանրապետությունից ակնկալում են մեկ բան. Տալ այսպես կոչված թուրանական միջանցքը կամ ինչպես իրենք են կոչում Զանգեզուրյան միջանցք, խոսք լինել չի կարող պարզապես այն մասին, որ Հայաստանը այլ ընտրություն չունի եւ միակ ընտրությունը Ադրբեջանի պահանջներին համաձայնվելն է։ Սա մեծագույն թյուրիմացությունը այն ինչ որ պահանջվում է Հայաստանից միակողմանի է, այսինքն Հայաստանը տալիս է ոչինչ չստանալով։ Ամենապարզագույն օրինակը դա Իրանցի ոսկեպարի հատվածում այսպես կոչված սահմանազատման գործընթացներ։ Ձեզ Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք քաղաքագիտության եւ դիվանագիտության հանրային դպրոցի դասախոս քաղաքագետ Արա Պողոսյանին։ Բարև ձեզ, պարոն Պողոսյան, անչափ շնորհակալ եմ այդ տաղավարին հրավերի համար։ Պարոն Պողոսյան, ընդամենը ժամեր առաջ ԱՄՆ պետքարտուղարի խոսնակ Մեթյու Միլերը հնչեցրեց մի հայտարարություն, ըստ որի Երևանի եւ Բաքվի միջև համաձայնությունը հնարավոր է լինելու, սակայն կողմերը պետք է ծանր փոխզիջումների գնան։ Արդյոք Հայաստանը պատրաստ է նման փոխզիջումների գնալու եւ ինչ կասեք ինքներդ այս ամենի մասին։ Նախ պետք է հասկանանք, թե պարոն Միլլերը ինչ նկատի ուներ հատկապես, երբ կողմերին հավասարեցնում էր եւ խոսում էր կողմերի ծանր փոխզիջումների մասին։ Արդյոք Հայաստանի Հանրապետությունը մինչ այժմ ծանրագույն զիջումներ չի կատարել, ընդ որում ոչ թե փոխզիջում, այլ կոնկրետ զիջումներ չի կատարել, եւ այդ զիջումները ինչպես են անդրադարձել Հայաստանի Հանրապետության անվտանգային միջավայրի վրա, ներհասարակական հարաբերությունների վրա, ընդհանրապես Հայաստանի Հանրապետության վրա։ Ցավոք սրտի սրանց մասին որևէ մեկը չխոսում եւ բարբերաբար տարբեր փուլերում Ադրբեջանի եւ Հայաստանի կոչերը հավասարապես են հնչեցվում։ Կարծեք թե Հայաստանի Հանրապետությունը դեռ էլի շատ բաներ ունի զիջելու։ Եթե գանք այս կոչի ենթախորքին, ապա բոլորը ըստ էության, թե Ադրբեջանը, թե Թուրքիան, թե իրենց սատարողները, թե տարածաշրջանում ընդհանրապես շահեր հետապնդողները այս պահին Հայաստանի Հանրապետությունից ակնկալում են մեկ բան՝ տալ այսպես կոչված թուրանական միջանցքը կամ ինչպես իրենք են կոչում Զանգեզուրյան միջանցք եւ հաջորդիվ կատարել փոփոխություն սահմանադրության մեջ կամ առհասարակ փոխել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը։ Այս վերջինը թերևս բոլոր դերակատարների համար միևնույն է, բայց քանի որ Ադրբեջանի համար սա հնչում է որպես շատ հստակ նախապայման, ընդ որում Ալիևը ամենատարբեր առիթներով, նաև արդեն Թուրքիայի ներկայացուցիչները Էրդողանի գլխավորությամբ արդեն իսկ խոսում են, որ Հայաստանը պետք է փոփոխություն մտցնի իր սահմանադրության մեջ, հրաժարվի անկախության հռչակագրին հողում կատարելը, ապա ստացվում է, որ իմիջիայլոց Ալիևը նաև նախկինում խոսել է, որ ոչ միայն հրճակագրից պետք է հրաժարվել հղում կատարել, այլև պետք է հրաժարվել ազգային սիմվոլներից մեկից, Արարատի պատկերից։ Եվ սա ըստ էության Ադրբեջանի կողմից հնչում է նախապայման, եւ այս պահին այդ նախապայմանի նկատմամբ կարծեք թե բոլոր դերակատարները լոյալ են և թողել են Հայաստանի Հանրապետության վրա եւ Ադրբեջանին, ինչպես Ադրբեջանը կհասնի այդ նպատակի իրագործմանը։ Ցավոք սրտի արտաքին դերակատարներից միայն թերևս Իրանի Իսլամական Հանրապետությունից ենք, մասնավորապես Հայաստանի Հանրապետությունում դեսպանից Մեհդի Սոբհանից ենք լսել սրա մասին վերաբերմունք, որ սա Հայաստանի Հանրապետության ներքին գործն է եւ Հայաստանը պետք է որոշի։ Ստացվում է, որ այս խնդրի հետ կապված Հայաստանը միայնակ է մնացել եւ բոլոր դերակատարները, շեշտում եմ, բոլոր դերակատարները ըստ էության այս պահին սատարում են լրությամբ կամ չգիտեմ այլ կեր
Ադրբեջանի պահանջներին հանուն մեկ բանի։ Հանուն նրա, որպեսզի տարածաշրջանում հաստատվի ինչ-որ ստատուս քվո, որի պայմաններում վտանգված կամ առավելագույն վտանգված չեն լինի այն ենթակառուցվածքները, որոնք կարող են անցնել տարածաշրջանով։ Ես նախկինում եւս տարբեր առիթներով խոսել եմ այն մասին, որ որևէ դերակատարի կլինի արևմուտք, կլինի առանձին վերցրած Միացյալ Նահանգներ, Եվրոպական Միություն, թե Ռուսաստան, տարածաշրջանը մասնատված անհրաժեշտ չէ։ Բոլոր դերակատարներին տարածաշրջանը պետք է իր ամբողջության մեջ, այսինքն հարավկովկասյան 3 հանրապետությունները միասին։ Եվ այդ նպատակին հասնելու համար այս դերակատարները, բոլոր դերակատարները, ի վերջո ընդունելու են այն կողմին, որը առավել շատ ազդեցություն ունի տարածաշրջանում, այսպես ասենք, ուժեղ կողմին։ Ցավոք սրտի ստացվել է այնպես, որ այս պահին այդ ուժեղ կողմը Ադրբեջանն է, եւ թե լրությամբ, թե այլ կերպերով մենք տեսնում ենք, որ ի վերջո սպասարկվում է ադրբեջանական շահը, թեպետ արտաքին հայացքից ցույց է տրվում, որ համակրանքը այնուամենայնիվ թույլ կողմի նկատմամբ, այսինքն Հայաստանի նկատմամբ, բայց ռեալ պոլիտիկում, այսինքն գործնական հողի վրա մենք տեսնում ենք, որ ի վերջո բանակցությունները տարվում են հենց այն ուղղությամբ, որ ուղղությամբ որ ցանկանում է կամ ձեռնտու է Ադրբեջանը։ Հասկանալի է, տեսեք, պարոն Պողոսյան, նաև Վաշինգտոնում ՆԱՏՕ-ի կայացած գաթաժողովից հետո Էրդողանը հնչեցրեց այն մասին, որ Զանգեզուրը ասես թե պատկանում է ոչ Հայաստանին, որքանով է իրատեսական նրա առաջ քաշած այս թեզը։ Տեսեք, Էրդողանը ի վերջո ոչ թե առանձին վերցրած թեզը հնչեցնում, Էրդողանը հնչեցնում է այն, ինչ այդ պահին քաղաքական կոնյուկտուրան պահանջում է։ Սա չի նշանակում, որ թուրքական ռազմավարությունը դա չէ։ Թուրքական եւ ադրբեջանական այս դեպքում սինխրոն ռազմավարությունը հանգում է հետեւյալին. Հայաստանը պետք է դառնա տարածաշրջանում պայմանական, ասենք, մուտանտ պետություն, այսինքն պետություն, որը չի ունենա ներքին ինքնիշխանություն, արտաքին ինքնիշխանություն, որը տնտեսական ինքնիշխանություն չի ունենա, որը ռազմական ինքնուրույնության մասին առհասարակ խոսք լինել չի կարող, որը ֆինանսապես կախված կլինի տարածաշրջանի հիմնական դերակատարներից եւ ինքնուրույն որոշումներ կայացնելու ունակ չի լինի։ Այս պարագայում, երբ Էրդողանը խոսում է այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի մասին կամ իրականում թուրանական միջանցքի մասին, շատ հստակ սպասարկվում է իրենց ռազմավարական նպատակները։ Ընդ որում, հենց նույն լրագրողի հարցինի պատասխան Էրդողանը ասում է հետևյալը. «Ի վերջո պայմանագիրը կնքելը Իլհամ Ալիևի, եղբորս Իլհամի որոշելիքն է, իսկ Զանգեզուրյան միջանցքը այսպես կոչված Իլհամի համար չափազանց կարևոր է»։ Եվ հետո լրագրողի հարցինի պատասխան, թե Թեհրանը դեմ է այս ծրագրին, ասում է, երբ այս ծրագիրը իրականություն դառնա, կհանգստանան եւ Ադրբեջանը, եւ Իրանը։ Այստեղ կա շատ նուրբ, չափազանց նուրբ երանգ այն մասին, որ ի վերջո տարածաշրջանի երկրներին, մասնավորապես Իրանին, կանգնեցնելու են կատարված փաստի առաջ։ Այդպիսի կատարված փաստեր, օրինակ, 2023 թվականին Արցախի Հանրապետության դեմ սկսված օկուպացիոն կամ այլ կերպ ասենք ցեղասպանական գործողությունը, ի վերջո 1-2 օրվա ընթացքում բոլորը կանգնեցին կատարված փաստի առաջ։ Նույններ նաև Սյունիքի մասնավորապես Իշխանասարի դեմ հարձակումը եւ օկուպացիան, ջերմուկում օկուպացիան, սրանք բոլորը գործողություններ էին շատ արագ եւ բոլորին փաստի առաջ կանգնեցնելու։ Հիմա ես կարծում եմ, որ այնուամենայնիվ նույն բանակցությունների, ընդ որում քողարկված բանակցությունների միջոցով փորձեն անել այսպես կոչված Զանգեզուրյան միջանցքի մասով։ Այն որ Թուրքիան եւ Ադրբեջանը այս հարցում հետքայլ չեն անելու, դա միանշանակ է։ Այս ժամանակներ առաջ Հայաստանի կառավարության աշխատակազմի ղեկավար կա, ասում էր, որ միջանցքի թեման առհավետ փակ է։ Բայց ստացվում է, որ ոչ միայն փակ չէ, այլև այն բավականին ակտուալ է։
Այ խոսում է, որ սահմանադրության փոփոխությունը Հայաստանի Հանրապետության ներքին գործն է։ Իսկ մինչ այժմ կա գրեթե 1 արտաքին պետություն, բացի իմ նշած Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանի հայտարարության, կա եւս 1 պետության հայտարարություն, որ դա բացառապես Հայաստանի ներքին գործն է։ Ցավոք սրտի չկա։ Հետևաբար, այն որ հավաստի ասում եմ, որ այս թեմաները փակ են, այս թեմաները ոչ միայն փակ չեն, այլև ակտուալ են, եւ այս պահին ես կարծում եմ կուլիսային բանակցությունները հենց սրանց մասին են։ Ադրբեջանը փորձում է Թուրքիայի հետ միասին ամեն գնով հասնել այս հատկապես երկու կարևոր իրենց համար կարևորագույն կետերի իրագործմանը, որոնց իրագործումը արդեն Հայաստանին անդառնալի, այսպես ասենք, հետ քայլ չունեցող, հնարավորություն չունեցող փաստի առաջ են կանգնեցնելու, որից հետո իրականում խոսել ինքնիշխանության մասին անիմաստ կլինի։ Եվ այս պահին, ինչպես նշեցի, թե Թուրքիայի, թե Ադրբեջանի կոնկրետ նպատակը սա է։ Մենք չենք խոսում ամբողջական այս պահին ամբողջական Սյունիքի օկուպացիայի մասին։ Մենք խոսում ենք կոնկրետ, այսպես ասած, միջանցքային դիվանագիտության մասին, որին փորձում են հասնել Ադրբեջանը եւ Թուրքիան։ Ի վերջո, սրա իրագործումից հետո իրականում Հայաստանի Հանրապետության դեմ որևէ ռազմական գործողությունը անիմաստ է դառնում։ Տեսեք, նաև Ալիևը վերջին շրջանում հնչեցրել էր այն մասին, որ Հայաստանի միակ ճանապարհը մնում է Ադրբեջանի բոլոր պահանջներն ընդունելը։ Արդյոք այս ամենը իրականությանը համապատասխան, այսպես իրավիճակ կարող է լինել, և արդյոք սա ամբողջական կապիտուլացիայի առաջարկ է վերջապես։ Տեսեք, սա միանշանակ կապիտուլացիայի մասին խոսակցություն է։ Ինչու՞։ Որովհետև Ալիևը նաև օրինակներ էր բերում, որ Գերմանիան պարտվեց եւ փոխեց իր սահմանադրությունը, Ճապոնիան պարտվեց եւ փոխեց իր սահմանադրությունը, եւ այստեղ այս երկրները ոչ թե պարզապես պարտվեցին, այլ կապիտուլացվեցին, ճշնամական զորքերը մտան այս երկրների մայրաքաղաքներ եւ բարձրացրեցին իրենց դրոշները։ Ըստ էության, Ալիևը խոսում է փափուկ կապիտուլացիայի մասին, այսինքն կապիտուլացիա առանց կրակոցի։ Ինչ վերաբերում է Ալիևյան պահանջներին, իհարկե խոսք լինել չի կարող պարզապես այն մասին, որ Հայաստանը այլ ընտրություն չունի եւ միակ ընտրությունը Ադրբեջանի պահանջներին համաձայնվելն է։ Սա մեծագույն դիմացություն է, որը ցավոք սրտի նաեւ Հայաստանի իշխանություններն են կրկնում եւ իրենց դիվանագիտական, ռազմական, տնտեսական անհաջողությունները հաճախ սրանով են պայմանավորվում, իբրև թե պարտված պետություն ենք, սա նորմալ վիճակ է, իրականում սա նորմալ վիճակ չէ։ Եվ ընդհակառակը դիվանագիտական պատմությունից հայտնի փաստ է, որ սովորաբար պարտված կողմին ավելի հեշտ է բանակցային սեղանին, քան հաղթող կողմը, որտեղ հաղթող կողմը խնդիր ունի պահպանել ձեռք բերածը, իսկ պարտված կողմը խնդիր ունի առնվազն զիջում չկատարել, մի բան էլ հետ ստանալ։ Հիշենք եւս մեկ փաստ։ Օսմանյան կայսրությունը կապիտուլացվեց, այսպես ասենք, հա։ Օսմանյան վերջին սուլթանը դրածո սուլթան էր, ենթարկվում էր Մեծ Բրիտանիային ու վերջո եւ հաղթող դաշնակիցներին, բայց Թուրքիան կարողացավ ոչ միայն պահպանել իր տարածքները եւ իր ինքնությունը, ինքնուրույնությունը, այլև կարողացավ ձեռքբերումներ ունենալ։ Այն տարածքները, որոնք տրվել էին Հունաստանին, Իտալիային, Ֆրանսիային, դրանք բոլորը վերադարձվեցին ըստ էության։ Խոսքը ժամանակակից Թուրքիայի տարածքի մասին է։ Եվ ի վերջո կապիտուլացված Թուրքիան կարողացավ ազդել միջազգային որոշման վրա, փոխել Սևրի դաշնագիրը եւ իր համար ստանալ չափազանց ավելի արդյունավետ լուծումներ, լուծումներ, որոնք նույնիսկ հաղթող կողմերը չէին ստացել։ Ռուսաստանը, որը այդ պատերազմում հաղթող կողմում էր, ի վերջո շատ ավելին կորցրեց, քան Թուրքիան կամ Օսմանյան կայսրությունը, որ հենց պարտվողների ճամբարում էր։ Եվ այստեղ հետևությունը մեկն է։ Ցանկացած պարագայում ազգային քաղաքականությունը, դիվանագիտությունը, ընդհանրապես արտաքին ճակատում ժողովրդի մեջ գոյություն ունեցող ընդհանուր կոնսենսուսը կարող են վճռորոշ լինել ցանկացած բանակցային գործընթացում։
Տեսեք, մի շատ հետաքրքիր հանգամանք։ Ադրբեջանական հասարակությունը արտաքին ճակատում Հայաստանի դեմ բավականին կոնսոլիդացված է և գործում է բավականին սինխրոն։ Չենք հաշվում 1-2 առանձին բլոգերներ կամ լրագրողներ, ընդհանուր հասարակության մասն է խոսքը։ Հայկական հասարակությունը արտաքին ճակատում Ադրբեջանի դեմ պարակտված է, չափազանց պարակտված։ Կարծեք, թե մեր հասարակությունը թշնամիների հասարակություն է։ Եվ նույնիսկ արտաքին թշնամու դեմ մենք չունենք ընդհանուր կոնսենսուս, չունենք ընդհանուր որոշում, ինչպես ենք պայքարում կամ պայքարում ենք, թե չէ, այդ արտաքին թշնամու դեմ։ Արտաքին թշնամու կերպարի աղճատումը բերել է ներքին կոնֆլիկտներ, հենց ինքներս մեր մեջ։ Եվ այն իշխանությունը, որը այս ամեն ինչի ճարտարապետն է, և հանրապետության դա մեկ իշխանություն չէ, այդ իշխանությունը ուղղակի անելիք չունի այդ ճակատում, որովհետև արտաքին ճակատում հաղթանակ ցանկացող կառավարությունը, իշխանությունը կամ ղեկավարը առաջին հերթին սկսում է սեփական հասարակությունից, ներհասարակական խնդիրները լուծելուց։ Եթե դու չես լուծել խնդիրը քո տան մեջ, դու ինչպես ես այդ խնդիրը լուծելու բակում, դրսում։ Նույնը քաղաքականության մեջ, եթե ներհասարակական խնդիրները մենք չենք լուծել, եթե ներսում մենք հաշ չենք մեկս մյուսի հետ, ինչպես ենք մենք դիմակայելու արտաքին ճշնամիներին, որոնք չափազանց սինխրոն են մեր դեմ գործում, որոնք մեկ հասարակություն չեն կամ մեկ պետություն չեն։ Հետևաբար, անդառնալիության կամ անհնարինության մասին խոսակցությունը ուղղակի իրականություն չէ, այնպես չի, որ Ալիևի պահանջները մենք չկատարելու տեսական ու գործնական հնարավորություն չունենք, բայց որպեսզի դիմակայենք, նախ պետք է սկսենք մեր տնից, մեր ներհասարակական խնդիրները լուծելուց, այլ ճանապարհ ուղղակի հնարավոր չէ պատկերացնել։ Տեսեք, նաև մակում համոզված են, որ Երևանի և Բաքվի միջև ձեռք բերված խաղաղության գործընթացը բավական դրական ազդեցություն կունենա տարածաշրջանի վրա։ Արդյոք այս ամենը իրատեսական է համարում։ Այս հարցի պատասխանը չափազանց գեղեցիկ հնչեցրեց Իրանի դեսպանը, պարոն Սոբհանին, երբ ասում էր, որ Լեռնային Ղարաբաղից վտարված հայերը, ովքեր իրենց կամքով դուրս չեն եկել, իրավունք ունեն վերադառնալու, և քանի դեռ սա տեղի չունեցել, արդար վերադարձի իրավունքը իրենց չի իրագործվել, սա արյունահոսող վերք է լինելու։ Ընդհանրապես արդար խաղաղության մասին, երբ խոսում ենք, արդարությունը վերաբերում է երկու հասարակություններին։ Անհնար է ուղղակի մեկ պետության և մեկ հասարակության հաշվին սպասարկել պայմանական հաղթող պետության ցանկությունները և հույս ունենալ, որ խաղաղություն կլինի դրանից հետո, դա անհնար է։ Նույնը կատարվում էր ժամանակին Ֆրանսիայի և Գերմանիայի միջև, Էլզասի և Լոթարինգիայի համար։ Այս տարածքների համար մերթ մեկի, մերթ մյուսի տիրապետության տակ մշտապես այս կոնֆլիկտը կար, մինչև այն պահը, երբ որ երկրները եկան արդար համաձայնության։ Նաև փոխվեց միջազգային իրավիճակը, փոխվեց օգտակար հանածոների նկատմամբ վերաբերմունք և պահանջմունքը։ Հիմա հայ-ադրբեջանական կոնֆլիկտը, սա ուղղակի իրավունքների կոնֆլիկտ չի, սա ուղղակի հումանիտար ինչ-որ խնդիր չի, որպեսզի մենք հույս ունենանք, որ մարդիկ դուրս եկան, իրենց տները թողեցին, հայրենազրկվեցին, հիմա կարող են հանգստանալ ու կոնֆլիկտը գրել պատմության էջերում, դա անհնար է ուղղակի։ Հետևաբար, մյուս կողմից, այն ինչ որ պահանջվում է Հայաստանից, միակողմանի է, այսինքն Հայաստանը տալիս է ոչինչ չստանալով։ Ամենապարզագույն օրինակը դա Գիրանցի ոսկեպարի հատվածում, այսպես կոչված սահմանազատման գործընթացներ, որի անվան տակ ուղղակի Հայաստանի կողմից միակողմանի զիջումներ կատարվեցին։ Հիմա այս պարագայում արդյոք արդարության սկզբունքը պահպանվեց։ Ադրբեջանը արդյոք ազատեց Ջերմուկից, Վարդենիսից, Սոտքից, Իշխանասարի, Սյունիքի հատվածում իր կողմից օկուպացված շրջանները։ Ոչ միայն չազատեց, այլև դրանց մասին խոսք չկա անգամ։ Հետևաբար, այստեղ մենք գործ ունենք անարդար հարկադրանքի հետ, որը չի կարող հարատև ունենալ։ Պատմության մեջ չեք գտնի մեկ դեպք, որտեղ մեկ ժողովրդի հաշվին, մեկ ժողովրդի իրավունքների, կենսապահովման միջոցների, կենսատարածքի հաշվին հաստատվել է խաղաղություն։ Չկա նման բան ու չի կարող լինել։ Հետևաբար,
այսօր ինչպիսի պայմանագիր է ստորագրվի, հերու չէ այն ժամանակը, երբ այդ պայմանագիրը նորից խախտվելու է։ Ընդ որում փաստ չէ, որ հենց Հայաստանի կողմից։ Իսկ նայեցեք, ներ հայաստանյան իրավիճակներին անդրադառնալով, այս պահին ինչպես կարող ենք մեկնաբանել այն իրավիճակը, թե ինչու այս պայքարը վերջապես առաջ չի գնում, և արդյոք ընդդիմությունը չի կարողանում, այսպես ասած, ղեկը վերցնել իր ձեռքին և անել այնպես, ինչպես իրենք են այս պահին ճիշտ գտնում, քանի որ համարում են, որ իշխանությունը կատարում է անչափ մեծ սխալներ։ Տեսեք, ընդդիմությունը ասելու նախ պետք է հասկանանք ու նկատի ունենք, որտեվ հայաստանյան ընդդիմադիր դաշտը բազմաշերտ է, ընդ որում ոչ կոնսենսուսային։ Հայաստանյան ընդդիմադիր դաշտում չկա կոնսենսուս։ Մեր քաղաքական դաշտը, մեր հասարակական կյանքի վառ արտացոլանքն է։ Այն ինչ որ կատարվում է մեր քաղաքական դաշտում, նույնը կատարվում է հասարակության մեջ եւ նույնը հակառակը։ Մենք իրար չենք վստահում, մենք նախանձում ենք իրար, մենք ուզում ենք փայատեր լինել ապագա իշխանության մեջ եւ այլն եւ այլն եւ այլն։ Այդպիսի իրավիճակում ավելի մեծ նվեր է իշխանության չեր կարող լինել։ Հիմա եթե խոսում ենք ընդդիմությունը իր ղեկը շարժման իր ձեռք վերցնի կամ ընդհանրապես գործընթացի ղեկը, դարձյալ պետք է ճշտենք, ում նկատի ունենք ընդդիմություն ասելով։ Մեր ընդդիմադիր դաշտը հեղված է ծայրահեղ արևմտամետից մինչև ծայրահեղ ռուսամետ ուժերով, ծայրահեղ լիբերալիստ, ծայրահեղ պահպանողական ուժերով, իրար ատող ուժերով, հների ու նորերի ուժերով եւ այսպես շարունակ։ Հիմա այս բոլորից ովքեր կամ ով մեր հասարակության մեջ չկան բացարձակ հեղինակություններ։ Մենք ոչնչացրել ենք այս ընթացքում մեր մեջ եղած հեղինակություններին։ Դա եւս ուներ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ տարբեր պատճառներ, բայց երբ չկան բացարձակ հեղինակություններ, իսկ հասարակությունը, որը չունի հեղինակություններ, այդ հասարակության համար չափազանց դժվար է։ Այս պարագայում պոպուլիստական ուժերը շատ ավելի հաջող են լինելու, քան ավելի ռեալ, ավելի պրագմատիկ ուժերը։ Այդպիսի պոպուլիստի միջոցով Հայաստանը տեղի ունեցավ փոփոխություն։ Եվ ցավոք սրտի ձևավորվել այնպիսի ներհասարակական քաղաքական կոնյուկտուրա, որի պայմաններում բոլորը բոլորին ատում են, որևէ մեկը որևէ մեկին չի վստահում, եւ այս պայմաններում խոսել հաջողության մասին, հատկապես այն ուժերի կողմից, որոնք արդեն մի քանի այսպես կոշիկ են մաշել այդ ճանապարհին, ես կդժվարանամ խոսել։ Նոր քաղաքական տեխնոլոգիաներ գոյություն ունեն եւ այլն, որոնք պահանջում են նոր մոտեցումներ եւ նոր դերակատարներ։ Ինչի նոր դերակատարներ, որովհետեւ քաղաքական տեխնոլոգիաների կարևորագույն ֆունկցիաներից մեկը նաեւ դերակատարի իմիջի ստեղծումն է։ Իսկ այն դերակատարները, ովքեր արդեն գոյություն ունեն մեր քաղաքական դաշտում, իրենց իմիջը արդեն ձևավորվել է։ Լավ թե վաց է, այլ խնդիր է։ Իրենք ունեն որոշակի իմիջ, որը չի պատասխանում այսօրվա ներհասարակական պահանջներին։ Սրա վառ ապացույցն են վերջին հարցումները։ Հայաստանում, հատկապես ընդդիմադիր դաշտում չկան բացարձակ հեղինակություններ կամ ուժեր, որոնք համեմատաբար կարող են մրցակցել այս պահին իշխանության հետ։ Իշխանությունն էլ բացարձակ հեղինակություն չունի հասարակության մեջ։ Ու սա է նաև այն մարտահրավերը, որը մենք ունենք արտաքին ճակատում։ Մենք չունենք լիդերներ, ովքեր ի վիճակի են համախմբել կամ մոբիլիզացնել հասարակությանը արտաքին ճակատում։ Մենք ունենք ահռելի մեծ ռեսուրս փորքում, բայց այդ ռեսուրսը օգտագործելու ունակ լիդերներ չունենք։ Ադրբեջանը, ադրբեջանական եւ թուրքական սփյուռքները բավականին սինխրոն աշխատում են արտաքին ճակատում մեր դեմ։ Հայկական սփյուռքը այս իմաստով դարձյալ մոտավորապես ներհասարակական այն վիճակը, ինչ կա Հայաստանում, նույնը նաև սփյուռքում է։ Չկա ընդհանուր ճակատ։ Այս ընդհանուր ճակատի բացակայությունը մեր թշնամիների լավագույն դաշնակիցն է։
Այս ամբողջ խնդիրը, որով պայմանավորված, այսօր դժվար է խոսել այն ուժերի կամ լիդերների մասին, ովքեր կան դաշտում և ովքեր այս պահին ի վիճակի են կատարել փոփոխություն, որտեվ այս փոփոխությունը միայն ներհայկական փոփոխություն չի լինելու։ Սա իր հետ պետքա բերի և համապատասխանեն հասարակական անհրաժեշտություններին, որոնք ձևավորվել են։ Պետքա լինի անվտանգության, արտաքին քաղաքականության, արդարության մթնոլորտի, սոցիալական, տնտեսական, ֆինանսական եւ այլ հարցերին պետք է լինեն համապարփակ պատասխաններ։ Ընդ որում, այստեղ խոսք են մասին չի, որ մենք այսպես բացահայտ սպասում ենք, որ պետք է ներկայացնեն դրանք հասարակությանը, այլ խոսքը ունակ թիմի եւ լիդերների մասին է, ովքեր իրենց թեկուզ առօրյա աշխատանքով կարողացել են ապացուցել, որ իրենք իրենց ոլորտներում հաջողակ են և իրենք իրենց ոլորտներում ի վիճակ են բերել փոփոխություն։ Եթե չկա սա, մենք դարձյալ գործ ունենք պոպուլիզմի հետ, իսկ այդ պոպուլիզմը մի անգամ արդեն չափազանց վատտեղ մեզ տարել է։ Եվ պարոն Պողոսյան, ամփոփելով մեր զրույցը, ո՞րն եք արդյոք համարում այս պահին հնարավոր ելքը ինքներդ։ Տեսեք, ինչպես նշեցի, մեզ համար այս պահին ամենածանր մարտահրավերը անվտանգային է, խորքով արժե համակարգային, բնույթով անվտանգային։ Եվ անվտանգային մարտահրավերներին դիմակայելու համար մեզ անհրաժեշտ է, ինչպես արդեն նշեցի, առաջին հերթին ներհասարակական համախմբում։ Իսկ ներհասարակական համախմբման համար անհրաժեշտ է համապատասխան որակներ ունեցող լիդերներ, ովքեր ի վիճակի են հասարակությանը մոբիլիզացնել արտաքին ճակատում հատկապես։ Եվ խոսել այս իշխանության մասին այլևս ժամանակավոր է, որովհետև ես կարծում եմ, այս իշխանությունը այլևս անհույս է, անպիտան է, և պետք է մենք խոսենք նոր իշխանության կամ ապագա իշխանության մասին, այս պահին գոնե ձևավորելով այն անհրաժեշտ էլեմենտները, որոնք պետք է կրի իր մեջ։ Իսկ դրանք, ինչպես նշեցի, ունակ լիդերներ, ովքեր ի վիճակի են արձագանքել արտաքին, ներքին մարտահրավերներին։ Եվ դրանք ոչ թե պետք է լինեն այսպես խոսքերով կամ ելույթներով, դրանք պետք է լինեն առօրյա աշխատանքով, յուրաքանչյուր իր ոլորտում, դասախոսի իր ոլորտում, որտեվ նույն դասախոսի աշխատանքը ես համարում եմ ամենակարևոր ճակատներից մեկը, որտեղ իր վրա պարտավորություն է դրված ձևավորել նոր սերունդ, ապագա էլիտա եւ այլն, յուրաքանչյուր իր ոլորտում։ Այդ դեպքում մենք իրենց ոլորտների հաջողակներով կարող ենք դատել տվյալ անձը, ով հավակնում է լիդերության, ի վիճակի է թե ոչ։ Այս պահին, այսպես շատ կոնկրետ բաղադրատոմսի մասին խոսել, կարծում եմ անիմաստ է նույնիսկ, բայց ընդհանուր գծերով առաջին պայմանը ես կարծում եմ ունակ մարդկանց թիմն է, ով ի վիճակի է լիդերները, ովքեր ի վիճակ են հասարակությանը առաջներդ մոբիլիզացնել, դեռ առանց ներհասարակական համերաշխության մնացած բոլոր քայլերը ուղղակի ապարդյուն են լինելու։ Հասկանալի է, շատ լավ, պարոն Պողոսյան, ձեզ շատ շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Հետաքրքիր հարցազրույցի համար հիշեցնեմ, որ տաղավարում այսօր իմ հյուրն էր քաղաքագիտության և դիվանագիտության հանրային դպրոցի դասախոս քաղաքագետ Արա Պողոսյանը։ Ցտեսություն։